Արի սթափ նայենք իրավիճակին։ Լեոյի հայրը քո թշնամին չէր։ Դու ես նրանց թշնամին, որովհետև Մի հատ այդ քո խոհափիլիսոփայական մտքերը մի կողմ դիր։ Այս անիմաստ պատերազմին պետք ա վերջ տալ։ Սարգսյանների ընտանիքը չգիտի քո ատելության պատճառը որն ա։ Դու ես իրենց հրահրում։ Չգիտեն, կիմանան։ Թե մտածում ես նախկին հարսդ բերանը փակ ա պահելու։ Ես վստահ եմ, որ իմացել ու լռել ես, ստորաբար լռել ես, այն դեպքում, որ խոսքը ախպորդ մասին ա։ Դու հիմա ինձ անհիմն մեղադրանքներ ես ներկայացնում, չափը ճանաչի։ Ու եթե իրոք իմացել ես ու ոչ մի բան չես արել, ուրեմն դու իրանից վատն ես, իրանից տականք ես։ Ողջը զսպի քեզ այդ։ Դուք էլ իրար եք ուտում։ Դու ոչ մի տեղ չես գնալու։ Լեո, ես ընդամենը գնում եմ մամայի հետ հանդիպման։ Աղջիկ ջան, կարաս հասկանաս, որ այդ հորդ կողմից պատրաստված ծուղակ ա։ Ո՞նց ես հիմա, Դավ։ Շատ ա ցավում։ Որ դու կողքս ես, ոչ մի տեղ էլ չի ցավում։ Դու ինձ ես սիրում, ես էլ քեզ, իսկ իմ հայրը ինչ ա արել, ինչ չի արել բախտին, այդ մեր պրոբլեմը չի։ Ես ատում եմ քեզ, որովհետև քո մեջ հորս սպանողի արյունն ա։ Ատում եմ նաև քրոջդ, որովհետև ինքն էլ քո նման սրբապիղծ ա։ Հեռացրու իրան մեր կյանքից։ Ես չեմ ուզում մարդասպանի աղջկա հետ նույն տանն ապրեմ։ Գոյամարտ։ Այսօր Արմենիա Պրեմիումի եթերում։ Միացիր մեզ, բաժանորդագրվիր մեր սոցիալական հարթակներին և ստացիր հնարավորություն առաջինը տեղեկանալու մեր նոր նախագծերի մասին։ Այլ կերպ ասած, բաժանորդագրվիր, ծանուցվիր և վայելիր լավագույնը։